Քանի որ այսօր մենք գտնվում ենք այնպես մի հատ վիճակում, որ առավել ևս որ մեզի ամեն օր սպառնում են պատերազմներով, եթե հանկարծ ինչ չընտրեք, պատերազմ կլինի եւ լավ, ասենք, սենց պատկերացնենք, մարդ է, սնենց ելավ չընտրվավ, օրինակ, արդար ընտրություններ ելավ չընտրվավ, ինչ պետք է պատերազմ լինի, հա, դուսակալի, տենց հա, ուրեմն եթե տենց տարբերակ կա, ուրեմն պետք է մենք առաջի հերթին մեր շարքերը մաքրենք դավաճաններից, որ պատերազմ Աստված մի արասցե, նորից եմ ասում, ես չեմ ուզում պատերազմ, մարդկանց մոտ թող այդ կարծիքը չձևավորվի, թե ես պատերազմ եմ ուզում, ես պատերազմից տուժած մարդ եմ, ես տնիցս երկու հոգի եմ կորցրել։ Ես չեմ ուզում լինի, բայց եթե պետք է լինի, գոնե իմանանք ով ում է տա եթում պատերազմ, որ ես չմտածեմ, եթում եմ պատերազմ, բայց կասկած չունենամ այս մարդու վրա, որ կարող է այս մարդը դավաճան է, կարող է ինձ վերջի պահին դավաճանում է ու էլի տանում է այս ամեն ինչը կործանում է։ Դրա համար առաջնահերթ պետք է մենք մեր դավաճաններին հանենք ջրի երես, իրանց պատիժը տանք,